مالي؟ مين كتر البام بيرين كيري اللي خنشونا؟ قويني تناوي من باخن ومن بالس كم مزمان؟ عشرة تشي زنجل؟ اسكين تشي اكلس هتاكر كنو؟ انت كان قدام دو دمير مر هرابر جنرين هما يلم دم بس ور كيس استستم ننس زانگریش چی پاتاس خانم تو اس مغاور تو اس مغاور ان کان ام پات وچیش یریوی یا استاپ فچ دنس می اسا ان کت هارتسریچیر ده هیما باری یری پاتاس خانم لسی بالس بولوری کانکوم لینو ان زانر پاهر Հետո մարդը ուժեղանում է այդ դժվարությունները հաղթահարելով։ Սա էլ կանցնի։ Կանցնի ու ամեն ինչ լավ կլինի, այ կտեսնես։ Տիկին գոհարես թուղթը տղեցին, ասեցին, որ ձեզ տամ։ Մելինը երկար է մտածել մեր մասին։ Հազար անգամ եկել եմ կանգնել եմ ձեր դռան տակ, որ հետդ խոսեմ, բայց չեմ համարձակվել ներս մտնել։ Գիտեմ, որ կարող է ինձ չհասկանաս, բայց ես էլ չեմ կարող հետը շարունակել մեր հարաբերությունները ու չեմ էլ ուզում քեզ խաբել։ Ես հիմա ուրիշին եմ սիրում ու պատրաստվում եմ նրա հետ ամուսնանալ։ Ներիր ինձ, հա, եթե կարող ես։ Մի բան էլ, այդ ուրիշ է Թամարնա։ Այնպես որ եթե կարող ես, ներիր մեզ երկուսիս։ Մելի, եթե շտուղտա։ Thank you.
Նամակը ստանալուց երկու շաբաթ անց Մելինեն իմացավ, որ Աշոտն ու Թամարը ամուսնանում են։ Չկարողանալով տանել դավաճանությունն ու վիրավորանքը, նա ինքնասպան եղավ, իրեն նետելով հարսի ու փեսայի մեքենայի տակ։ Այդ դեպքից հետո Աշոտն ու Թամարը չամուսնացան։ Աշոտը մեկնեց Հայաստանից և այլևս չվերադարձավ։